Բարի լույս։ Ահա եւ շիայի սերմերը, որոնք պատրաստել եմ արդեն երեկոյան։ Բոլորդ հարցնում եք, թե ինչպես եմ պատրաստում այն։ Ահա ես հիմա հերթականությամբ կբացատրեմ ձեզ, թե ինչպես եմ պատրաստել շիան երկու անձի համար։ Խնդրեմ, իմ եւ Նիկոլայի համար։ Ես օգտագործում եմ շիայի կաթը եւ յուրաքանչյուր այսպիսի բաժակի համար ես օգտագործում եմ 3 կամ 4 գդալ շիա։ Այն թողնելով սառնարանում ամբողջ գիշեր եւ ավելացնում եմ միայն միրգը։ Մոռացա, երեկոյան ես ավելացրել էի մեղր, յուրաքանչյուրիս մեկ-մեկ թեյ գդալ։ Հիմա պատրաստման փուլը ձեզ ցույց տամ։ Ես կարծում եմ բոլորդ ունեք այս ապարատից, խնդրեմ։ Մենք հիմա ինչ ենք անելու։ Քանի որ երկուսիս համար է, ես կավելացնեմ արինա եւ կօգտագործեմ մի քանի հատ հապալաս։ Այնուհետև խառնում եմ, ավելացնելով շիան եւ կաթը եւ երկրորդ բաժնի համար։ Այն շատ զգուշությամբ խառնում ենք։ Եվ ստացվում է նման խառնուրդ, տեսեք, ինքը արդեն ջրիկ չի, տեսեք, ինքը ստացվել է յոգուրտ, տեսեք, ինքը արդեն ստացվեց յոգուրտ։ Պատրաստ է։ Իսկ հիմա նրա հետ միասին մենք անպայման պիտի սուրճ խմենք։ Համեցեք։